ցավ ողնաշարում, ուտ պատճառ, որոնք չի կարելի արհամարել։ Ողնաշարում ցավը կարող է լրջորեն ազդել մարդու կյանքի որակի վրա, բարդացնելով նաև ֆիզիկական աշխատանքի կատարման հնարավորությունը։ Կարևոր է հասկանալ ցավի առաջացման պատճառն ու պայքարել դրա դեմ հետագա բարդացումներից խուսափելու համար։ Step2Health.ru-ն ներկայացրել է 8 առողջական խնդիր, որոնք կարող են ողնաշարի հատվածում ցավի առաջացման պատճառ դառնալ։ Արթրոզ. Այս հիվանդության դեպքում վնասվում են միջողնային սկավառակները, արդյունքում առաջանում է բորբոքային ռեակցիա, որի հետևանքով ցավ և շարժունակության խանգարում։ Սովորաբար ողնաշարի հատվածում արթրոզը զարգանում է տարիների ընթացքում մաշվածության հետևանքով, սակայն կարող է նաև գերծանրաբեռնվածության կամ վնասվածքի հետևանք լինել։ Մկանների գերձգում։ Ողնաշարի ստորին հատվածում մկանների կամ ջլերի գերձգումը ևս կարող է ցավի պատճառ դառնալ։ Այս խնդրի հիմնական պատճառն ինտենսիվ ֆիզիկական ծանրաբեռնվածությունն է, ինչպես նաև անսպասելի կրկնվող գործողությունները, որոնք բնորոշ են որոշակի սպորտաձևերի։ Պատճառներից մեկը կարող է նաև ավելորդ քաշը լինել։ Երրորդ՝ մկանային կծկումներ։ Շատ դեպքերում ողնաշարի ցավերը մկանային խնդիրների հետևանք են, որոնք կարող են նաև բորբոքման պատճառ դառնալ։ Վնասվածքը կարող է առաջանալ ոչ ադեկվատ ֆիզիկական ծանրաբեռնվածության, ինչպես նաև սխալ դիրքով որոշակի վարժություններ կատարելու հետևանքով։ Միջողնային սկավառակների ճողվածքները ևս կարող են ցավի պատճառ դառնալ, դժվարություններ առաջացնել ինտենսիվ ֆիզիկական ակտիվության դեպքում։ Որպես կանոն այս նշաններն արտահայտվում են վաղ առավոտյան կամ երկար ժամանակ նստած մնալուց հետո։ Ցավի և ծակոցների զգացումը կարող է տարածվել նաև դեպի ոտքեր, հատկապես եթե վնասված է նյարդը։ 5. Մկանային թուլություն։ Այս խնդիրը կարող է նկատվել անբավարար ֆիզիկական ծանրաբեռնվածության, սխալ ցննդակարգի, անառողջ սովորությունների հետևանքով։ Այս ամենը հանգեցնում է նրան, որ ողնաշարն ու հոդերը կորցնում են կայունությունը, աշխատունակությունը, որպես հետևանք ողնաշարի այդ հատվածը գերլարվում է, առաջանում է ցավ, որը տարածվում է դեպի ոտքեր և ձեռքեր։ Վերարտադրողական առողջության խնդիրներ կանանց շրջանում։ Վերարտադրողական առողջության հետ կապված որոշ խնդիրներ կարող են ողնաշարում ցավ առաջացնել, որպես կանոն այն նկատվում է դաշտանային ցիկլի ընթացքում։ Այն կարող է նաև էնդոմետրիոզի և միզասեռական համակարգի վարակների հետևանք լինել։ Որովայնի և աղիների հետ կապված խնդիրներ։ Ողնաշարի հատվածում ցավի զգացումը կարող է վկայել նաև նյութափոխանակության համակարգի խնդիրների առկայության մասին։ Ստամոքսի խոցը, փորկապությունը կարող են ողնաշարի հատվածում անհարմարության ցավի պատճառ դառնալ։ Եվ 8. երիկամների հիվանդություններ։ Ողնաշարի ցավի դեպքում կարևոր է հերքել երիկամային հիվանդությունների առկայությունը։ Որպես կանոն, երիկամների խնդիրների դեպքում ողնաշարի ցավն արտահայտվում է որպես բարդացում։ Ցավը հիմնականում զգացվում է ողնաշարի ներքևի կենտրոնական հատվածում, կարող է նկատվել նաև մեզի գույնի և հոտի փոփոխություն։